Կալիֆոռնիայի ափերի մոտ սպիտակ շնաձուկը հարձակվել է Գրիգոր Ազատյանի վրա։ Նա հորհեց ստորջրյա ձկնորսությամբ էր զբաղվում Փաբլ Բիչում, երբ շնաձուկն աննկատ մոտեցել է, բռնել ոտքը, գրեթե ամբողջությամբ հոշոտել։ Սա կարծես վատ երազ լինի, և ես դեռ հույս ունեմ, որ կարթնանամ։ Հայրը հենց հարձակման նականատես չի եղել, որդու գորգորոցն է լսել։ Գրիգոր Ազատյանը կարողացել է փրկվել միայն, որովհետև հասցրել է հարվածել շնաձկան գլխին ու ազատվել երախից։ Հասել են նավակին, փորձել փրկարարներ կանչել, սակայն անարդյունք։ Ազատյանները լողալով են մոտեցել ափին ու օգնություն խնդրել։ Հիմա ես երջանիկ եմ։ Գրիգոր Ազատյանի կյանքին վտանգ չի սպառնում, նրա ոտքն արդեն երկու անգամ վիրահատել են, և երկրորդ վիրահատությունը հաջող է ընթացել։ Բժիշկներն ասում են, որ մկանները հնարավոր է վերականգնվեն, Գրիգորը ողջ է, և սա այս պատմության հնարավոր լավագույն վերջաբաններ։ Վերջին 100 տարում Կալիֆոռնիայի ափերի մոտ սպիտակ շնաձկների հարձակման է ենթարկվել 120 մարդ, նույն Փաբլ Բիչում սրանից առաջ 11 հարձակում էր եղել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։